Ես մի քանի տեխնիկական հարց ունեմ եւ նաեւ բովանդակային հարցեր ունեմ, բանի պարոն Հայրապետյանի ասածից առաջացած հարցեր։ Չգիտեմ, եթե տիկին Խերանյան օրինակ հարց ունենա, կարամ զիջեմ այս 10 րոպեն ընդդիմությանը։ Եթե չէ, վստահ եմ, այս քննարկումը պարոն Հակոբյանին էլ եմ ուղղում այս հարցերը, ու ինձ թվում է, պարոն Հակոբյանը ավելի լավ կարձագանքի սրանց, եթե հիմա թողնեք ձևակերպեմ։ Ու սա նաև հույս ունեմ լիագումար նիստերի դահլիճում կհնչի, արդեն պարոն Հայրապետյան կլինի հիմնական զեկուցողը։ Մի քանի տեխնիկական հարց, պարոն Հակոբյան, մենք գիտենք քանի նոր ալիքի մասին է խոսքը, այսինքն քանի նոր մոնիթորինգի ենթակա հեռուստաալիք ունենք մեր այս կարգավորումով գալու է ձեր դաշտ։ Երկրորդը, ունենք մենք այդքան մոնիթորինգի ռեսուրս եւ եթե ոչ, ոնց ենք պատրաստվում լրացնել, օրինակ, չգիտեմ, ասես պարոն Հայրապետյանը AI գործիքներով եւ այլն։ Կուզենամ նաեւ սա ցանցային օպերատորների մասին է, ինտերնետային ալիքների մասին չի, մի քանիսը նշեք, որ սենց բան, շոշափելի մարդիկ հասկանան ինչի վրա էլի, օրինակ, ինչ վրա ուշադրություն դարձնեն, երբ ձեզ զանգեն, ասեն թեժ գծին, չգիտեմ, կամ ձեզ գրեն բանով Facebook-ով, ասեն ստեղ խախտում կա, որովհետև ես ակնկալում եմ, որ նաև քաղաքացիները կօգնեն այդ մոնիթորինգի հարցում։ Երրորդ բանը, որ կուզենայի ասել, արդյոք, օրինակ, շաբաթներ առաջ էր, եթե չեմ սխալվում, Սոլովյովը իր հաղորդումներից մեկում ասել էր, որ Հայաստանում պետք է հատուկ ռազմական օպերացիա իրականացնի Ռուսաստանը։ Սա այնքան, չգիտեմ, ներքին գործերի միջամտել է, թե պարզապես ագրեսիվ հռետորաբանություն, բայց Սոլովյովի հաղորդումները փակ են Հայաստանի այդ այն մուլտիպլեքսի այն հատվածում, որտեղ պետք է լինեին։ Մինչդեռ օրինակ մի լրատվական, ես կամ կոնկրետ օրինակ բերեմ, Առաջին AM-ը իր լրատվականով դրել է այդ հատվածը եւ խնդրել է մեկնաբանել հյուրին, այսինքն վերահեռարձակել է։ Հյուրը բնականաբար քննադատել է, մեկնաբանել է, թե ինչու է դա խնդիր, ինչու, ինչ բան, ինչ խնդիր է առաջացնում, ինչպիսի արձագանք պետք է տար Հայաստանի կառավարությունը եւ այլն, էլի, ինչ որ ոչ կուսակցական հյուր է։ Արդյոք սա նույնպես ենթակա սանկցիայի, եթե վերահեռարձակել է։ Եվ այս նաև պարոն Հայրապետյան ձևակերպումներից ես հասկացա, թե մոտավորապես ես բան անեմ, երևակայեմ ինձ պարոն Գեղամ Մանուկյանը։ Հիմա եթե մենք, օրինակ, մեր բաները, քաղաքացիական պայմանագրի պատգամավորները եւ այլ քաղաքական դերակատարներ, որոնք հարում են մեզ, մենք ասում ենք Սոլովյովի այդ հայտարարությունը խնդրահարույց է, միջամտության փորձ է, ռազմական ագրեսիայի կոչ է, այս մեր ընդդիմադիր գործընկերները, որը հաստատ հնչել է պարոն Հայրապետյան լիագումար նիստերի դահլիճում, ասում են, որ երբ որ Հաքան Ֆիդանը ասում է, որ Հայաստանում գործող կառավարությունը խաղաղության օրակարգն է առաջ մղում եւ մենք ողջունում ենք դա եւ հարցումներն էլ ցույց են տալիս եւ հույս ունենք, որ առաջիկայում նույնպես կշարունակվի այդ քաղաքական գործընթացը ՔՊ-ի հաղթանակով կամ ինչ, սենց մի ձևակերպում է, բավական դիվանագիտական, բայց ասում են, այն էլ է միջամտություն Հայաստանի ներքաղաքական կյանքին։ Մեկ այլ դեպքում, օրինակ, եթե չեմ սխալվում, Մայա Սանդուն ասել էր, որ Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմ է ծավալվում եւ մենք պատրաստ ենք օգնել մեր փորձառությամբ Հայաստանի կառավարությանը։ Մի այլ դեպքում Եվրամիությունը դրամաշնորհ է ուղարկում կառավարությանը, որպեսզի այդ նախընտրական պրոցեսների ժամանակ այս սրանք, որ ու դրանց ուղեկցում են հայտարարություններ, այդ հայտարարությունները հեռարձակվում են։ Ես գիտեք իմ դիրքորոշումը, ես կարծում եմ, որ այնքան նուրբ է այդ սահմանը, որ երբեմն պետք է ուղղակի բաց թողնել, ով ինչ ուզում է ասի։ Բայց ես կուզենամ, որ դուք նաև որպես կիրառող, այս օրենսդրությունը կիրառող, ասեք, ոնց եք տարբերելու Ֆիդանի, Սանդուի, Սոլովյովի հայտարարությունների, Դուգինի ինչ որ բաներ էլի, տենց մոտավորապես տեքստեր ասել Սոլովյովի նման, ոնց եք տարբերելու, որն է միջամտություն, որն է աջակցություն, որն է դիվանագիտություն, մանավանդ երբ որ խոսքը կառավարող կուսակցությանն է վերաբերում, կարող է աշխարհի բոլոր կառավարությունները, բան, տես ինչ որ բարեկրթությունից ելնելով ասեն, դե մենք իրանց աջակցում ենք, այդ ընդունված պրակտիկա է։ Շնորհակալություն։ Այն քննության ժամանակ որ հարց են տալի, որ կտրեն, է, այ մոտավորապես երկրորդ հարցը տենց հարց էր, հա, շատ դժվար է ու շատ բազմազան, կփորձեմ շատ կարճ պատասխանել։ Ժամանակ չունեմ շնորհակալություն հայտնելու ձեզ պես, պարոն նախարար։ Շնորհակալություն իհարկե եւ նախարարությանը եւ հանձնաժողովին, որովհետեւ հանձնաժողովի ձեր էքսպերտները շատ լավ աշխատում էին։ Նախարարությունում մենք տասնյակ ժամեր ենք անցկացրել այս նախագիծը քննարկելու համար։ բայց սա երկրորդ մասում պատասխանեմ ձեր հարցին։ Առաջինը շատ կարճ, մենք ցանցային կաբելային ցանցերում ունենք մոտ 300 վերահեռարձակվող հաղորդում, պլյուս մինուս, մոտորապես այս վերջի 5-6 տարիների մեջ նույն թիվն ա եղել, 280-ից 320, որոնցից մոտ 40-ը հեղինակազորված, այսինքն նրանք, որոնք այսպես թե այնպես մեր վերահսկողության տակ են, ու քաղաքական հասարակական ուղղվածություն ունեցողն է, օրինակ, չգիտեմ, Ազատությունն է, հանրային երկրորդ հայկական երկրորդ հեռուստաալիքն է, Երկիր Մեդիան է, հա։ Առաջինայիմը ինքը չի հեռարձակվում հիմա։ Հա, ինքը ունի լիցենզավորման բան, բայց երկար ժամանակ չի հեռարձակվում ոչ մի կաբելային ցանցով, այսինքն այսպես թե այնպես այդ 40-ը մշտադիտարկվում է, հա։ Մնաց 260 պայմանական կամ նույնիսկ 300։ Որն է խնդիրը այստեղ։ Այդ 300-ից, այսպես ասեմ, ուշադրության արժանի են միայն մոտ 2 տասնյակ հեռուստաընկերություն, որովհետև մեծ առումով, չգիտեմ, հա, բանը National Geographic-ի ալիքները, նրանք իրենց կողմից հեղինակների այնքան էթիկայի կանոններից բռնած, մինչև բռնությունը բացառող, մինչև իրանց, այսինքն մշտադիտարկման կարիք չկա, հա, հա, այսինքն էլի իրանց, այսինքն այդ որոնք հանրօգուտ ուղղվածություն ունեն կամ սպորտային հաղորդումները, հա, մենք չենք կարծում, որ կարիքը կա դրանց մշտադիտարկելու եւ եթե Աստված չանի, այո, այո, եթե Աստված չանի մի բան լինի, առաջինը մենք կիմանանք, երկրորդը բողոքների ինստիտուտը կա, որը շատ կարևոր բաղադրիչներից մեկն է մեր գործունեության, այստեղ մենք խնդիր չունենք։ Մենք արդեն այդ 300 ցանկը, հա, արդեն մեր մոտ դրված է, եւ մենք կամաց-կամաց, ովքեր են հիմնադիրը, ովքեր են պայմանագիր կնքած, որ երկրի արտադրանքը, ինչ լեզվով է, մենք այդ աշխատանքը, երբ որ մենք սկսեցինք այս նախագծի վրա աշխատել, արդեն կատարում է, եւ մեր հաշվարկներով կա մոտ 2 տասնյակ օտար երկրյա հեռարձակող, որոնք այսպես թե այնպես ուշադրության կարիք ունեն, իսկ դա մեծ ծավալ չի, դա մեծ ռեսուրս չի մեր համար, եւ մենք կարծում ենք, որ այս տարի Աստված տա շուտ ընդունվի այս օրենքը, մենք մինչեւ տարվա վերջ կաշխատենք, այն ժամանակ մի հատ կարողանանք գնահատել, հա, մեր հնարավորությունները, մեր կարիքները եւ դրանով կմտնենք եւ ձեր մոտ, եւ կառավարություն։ Հա, հա, պարտադիր։ Հա, հա, 45 օր, հա, թե 30։ 45 օր հեռարձակողները, կաբելայինները 30 օր, հա, ինչը բավարար է եւ աշխարհում որևէ պետություն չկա, որտեղ հեռարձակողները մինիմում 30 օր պարտավորություն չունեն պահելու, այսինքն մենք նա ենք խնդրում հավելյալ ոչ դիստրիբյուտորների վրա, ոչ ցանցային օպերատորների մենք որևէ բան չենք դնում, հա, պարտավորություն չենք դնում։ Այս առաջի հարցը, այսինքն յոլա կտանենք, այսպես ասած, մինչև տեսնենք, որովհետև մինչև մենք չփորձարկենք պրակտիկայով շատ դժվար է ասել հետագան ինչ կլինի։ Երկրորդը էս ինձ կտրելու ցանկությամբ հարցը։ Ֆիդան Սոլովիև ամենապարզ հարցն է։ Տեսեք, Ֆիդանի մոտ ողջույններ ընդամենը եւ մեկնաբանություններ մեր կառավարության քայլերի։ Սոլովիևի մոտ պահանջեր, հա, բռնության կոչեր, որպեսզի ինչ որ օտար երկիր, հա, ինքը ինտերվենցիա կիրառի Հայաստանի, շատ կարճ, այդ երկու նախադասությունը լրիվ բավարար է, որ հասկանանք, դրանք տարբեր են, հա։ Եթե նույն Սոլովիովը ողջուներ ընդդիմության քայլը, որը ուզում է մասնակցի ընտրություններին, որը Ռուսաստանի հետ ուզում է պայմանագիր կնքի, որևէ այնտեղ բռնության կոչ չկա, դա ողջույն է այն քաղաքական ուժի, որը իրենց կարծիքով, հա, տանում է իրենց օրակարգը։ Գիտեք, ոչ թե եթերում, այլ կոնկրետ օրինակ, ոչ թե Սոլովիովը, այլ այդ երկրի արտգործնախարարը աջակցել է Հայաստանի Հանրապետության ընդդիմադիր թեկնածու Վարդան Ղուկասյանին, որին համարել է քաղբանտարկյալ։ Այս վերջերս նույն արտգործնախարարը Ռուսաստանի ասել է, որ իմ կարծիքով Հայաստանի հասարակությունը շատ լավ հասկանում է, որ բաները, չգիտեմ, եվրոպացիները սին խոստումներ են տալի, այստեղ խնդիր չկա, դա մենք չենք կարող ոչ արգելենք, ոչ այդպիսի խնդիր կա, ոչ էլ դա ազատ տեղեկատվական հոսքերի, հա, ֆորմուլան է, որը Հայաստանը որդեգրել է։ Այսինքն մենք պիտի հասկանանք, եթե վերադառնանք էլի նյորդ հոդվածին, մենք խոսում ենք նրա մասին, ինչը արգելված է օրենքով։ Այսինքն ստեղ ինչ կապված է Սոլովիովի հետ, տեսեք, ինչ հարց է նաև լուծվում այս օրենքով։ Սոլովիովը արգելված է հանրային մուլտիպլեքսում, որովհետև հանրային մուլտիպլեքսի արգելքը դա բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության տիրույթում է, որը հայ-ռուսական պայմանագրի, հա, կողմն է հայկական կողմից։ Ինչ կապված է ցանցային օպերատորների հետ, ապա այնտեղ շարունակվում է նույն Սոլովյովը, որովհետև Սոլովյովը ոչ միայն RTR, այսինքն ռուսական պետական հեռուստաալիքում է ելույթ ունենում, այլ նաև Ռոսիա 24 քարոզչական ալիքով, որի արգելքը, որի հանդեպ որևէ կարգավորում նախարարությունը չունի եւ չունենք մենք։ Այս փոփոխություններով մենք ստանում ենք այդ իրավունքը, որպեսզի մշտադատարկենք եւ իրավասու լինենք արգելել, կասեցնել, մինչեւ ինչ որ բաներ շտկեն։ Եւ էլի եմ ասում, մեր եւ խնդիրը միայն քաղաքական չի, շատ կարեւոր է դա։ Մենք օրինակ բանի Սարսափի ֆիլմերի բան ունենք, ալիք ունենք, վերահեռարձակվող։ Մենք կարծում ենք, այս օրենքը ընդունելուց հետո մենք եւս մի անգամ կվելուծենք դա եւ դա կոդավորված ալիք պիտի սարքենք, որտեղ քաղաքականն էլ է երբեմն սարսափ, պարոն Հակոբյան, խնդրում եմ մենակ այն բանին դրվագին արձագանքեք։ Հա, կարող է սարսափի տակ արգելեք որոշ քաղաքական դրվագներ։ Այն ասածից էլի խնդրում եմ արձագանքեք, որ օրինակ կարա առաջին ալիքը հանրայինը հեռարձակի ցույց տա ինչ ա ասել եւ դրա մասին ռեպորտաժ անի ու այդ դրվագին արդյոք դա այդ վերահեռարձակման խնդրի տակ չի։ Տեսեք, հակառակ դեպքում մենք կընկնենք այն բանի մեջ, հա, հիշում եք սովետական միության ժամանակ ինչ որ բան էին քննադատում, որի մասին չէին խոսում։ Ասում է՝ я Солженицына не читал, но я осуждаю։ Այսինքն մի բան, եթե բանավիճում ես, եթե փորձում ես դա, անպայման պիտի ցույց տաս, եւ դա էլ պլյուրալիզմի, հա, բազմակարծության էլեմենտներից մեկն է։ Մենք այստեղ վտանգ չենք տեսնում, եթե ինչ որ մի բան ցույց են տալի եւ գրագետ բավականին, հա, պրոֆեսիոնալ կարող են դա վերլուծեն եւ չգիտեմ, չեղարկեն, չեզոքացնեն, հա, կամ հերքեն։ Ստեղ խնդիր չկա։ Հակառակ դեպքում անգամ հյուրին որ կանչել ես։ Մի շատ կարեւոր բան կա։ Ну, նայած ինչ կոնտեքստ, եթե օրինակ խոսք կա, գուցե հա կարելի է, բայց եթե ենթադրենք ինքը շատ բազմազան է, եթե էրոտիկ կամ պոռնոգրաֆիկ բնույթի նյութ է, պարզ է, չի պիտի վերահեռարձակվի, հյուրին ասի արի քննարկենք, էլի նկատի ունեմ, բայց այս դեպքում որ չանի էլ հյուրին ինչ հարց է տալու, ասելու այս մարդը սենց ինչ է ասել, ինչի մասին է էլի քննարկումը լինելու։ Համեցեք, պարոն։